Բժիշկ, ես 20 տարեկան եմ, օրգազմ եմ ապրում գիշերները քնած ժամանակ, գրեթե ամեն գիշեր։ Դա հիվանդություն է և նաև նկատել եմ, որ վերջերս սեռականս էլ այն չէ։ Խնդրում եմ օգնել։ 20 տարեկանում նման երևույթը հիվանդություն չէ և ամենայն հավանականությամբ կապված է սեռական հասունության հետ։ Բանն այն է, որ սեռական հասունացման ժամանակ, երբ սեռական գեղձերը սկսում են ակտիվորեն գործել, տղամարդկանց մոտ, իսկ պատանիների մոտ առավել ևս սկսվում են արդեն այսպես կոչված երազախաբությունները։ Երազախաբությունը մեծամասամբ ավելի ակտիվ է նկատվում 18-ից 25 տարեկան ժամանակահատվածում, երբ դեռ կանոնակարգված չի սեռական կյանքի ռիթմը։ Երազախաբությունը ավելի հաճախ նկատվում է այն ժամանակ, երբ դեռահասը, պատանին, երիտասարդը չի ապրում սեռական կյանքով, չի զբաղվում ինքնաբավարարմամբ և կուտակված սերմնահեղուկը դուրս է գալիս գիշերը քնած ժամանակ։ Այն երիտասարդները, ովքեր տեղյակ չեն, չգիտեն ինչ է երազախաբությունը, առաջին անգամ նկատելով այն, վախենում են, մտածելով, որ իրենց հետ ինչ-որ մի բան այն չէ։ Իհարկե, նման դեպքերում պարտադիր պետք է նկատի ունենալ, որ հաճախակի երազախաբությունները բոլորովին էլ առողջության մասին չեն վկայում և կարող են հետագայում խնդիրների հանգեցնել։ Ինչու՞։